Այն մարդիկ էլ էս գործը դրամիտու սեքսենելու ես է, եթե կշրվելու։ Այ սիրուն աղջիկ, արի մի հատ կշրվի, որ գումար ու ես ասում եմ ձեզ գումար կտամ, բայց ես չեմ կշրվի։ Երբեք որ սիրո պակաս եմ ունեցել, ոչ տղամարդու պակաս եմ ունեցել, դու միշտ մտածում ես, դու ամենալավն ես։ Դե որը տենց մտածում են, բոլորը նենց են անում, որ դու վատ զգաս, քեզ ու տենց չես զգաս։ Դու բոլորին նենց արար վատ զգան։ Դե ես սենց եմ, ես չեմ ուզում չաղանամ։ Դու լավ է, չաղեմ ու ամենալավն եմ, դե գնացեք տարակի։ Իմ քաշն իմ թշնամին է, լույսը վառիր, միացեք մեզ այս կիրակի ժամը 21-ին։ Հաղորդման գլխավոր հովանավոր Argo Realty ընկերություն։Argo Realty, ձեր վստահության չափանիշը։